Այստեղ կարող եք տեսնել, առանց ջնարակի գործն է էս։ Հələ ջնարակված չէ, հələ գլազուր չկա վրեն։ Նայեք, ինքը մատվի է, ինքը այսպես փայլ չունի վրեն։ Սիկ վերջում մի հատ մակրոսյոմկով կնկարեմ։ Հա։ Գիտես ինչ կուզեի հարցնել։ Ներկելը վերջում է արդեն թերձերից։ Նայեք, ինքը կսարքվի, ինչ որ բան կսարքվի, կթողնի սենյակային ջերմաստիճանում չորանալու։ Գիտեք բան։ Չորանալուց հետո կթրծվի 1050 աստիճանում։ Թրծվելուց հետո կնկարազարդվի, ինչ որ պիտի վրեն իսպես նկարվի, կնկարազարդվի, հետո գլազուր կփչվի վրեն ու հետո նորից կթրծվի, այսինքն ինքը այդ պրոցեսը պիտի անցնի։ Գլազուրն է կթրծվի։ Ու այդ պրոցեսը ամենակիչը հատուկ պատվերների ժամանակ 2 շաբաթ է, բայց ընդհանուր առմամբ մոտ ամիս ու կես, 2 ամիս պիտի նկատի ունենան մարդիկ։ Այսինքն կավը մինչև բնական չորնա կպիտի գա։ Ինչի պիտի այդքանի նկատի ունենան, եթե հատուկ պատվեր չէ, որովհետև վառարանը մինչև լցվի, այսինքն տկան ապրանք պիտի սարքվի, որ լցվի վառարանը, որ մի բանի համար չմիացնենք։ Եթե հատուկ պատվեր է, եթե շատ շտապ է եւ այլն, նոր այդ ժամանակ, ասենք, այդ մեկի համար կարող է վառարան միացնել։ Բացի վառարանից, մինչև վառարան ինքը բնական չորնալը ակին կտևի։ Մի հատ թրծվի, նկարազարդվի, նորից պիտի գլազուր ու նորից թրծվի, այսինքն պրոցեսը պիտի անցնի։ Անգելոչիկները։ Տեսակ։ Չէ, շատ, շատ ունիկալ գործեր են, շատ դուրս կու գա։ Հա, քնքուշիկ։ Տոնածառի սաղ ճյուղերը, ասեղ, ասեղ, սարքել։